Արպետ ջան, ազատ, ես ինձ կետրոն կտանես։ Ուր պետք է կտանեմ, աղբեր ջան, լստի։ Արպետ ազատ ես։ Բա, զինվորի համար միշտ, աղբեր ես, ուր ուզես, երբ ուզես, լստի։ Լավ, ես կգնամ, պրոբլեմ չկա։ Չէ, չէ, ցավը տանեմ, չէ, լստի, ուրա պետք։ Ութանյա։ Հա, լավ գործով ես, չէ գնում։ Զոհված ընկերոջս, պարտիոնները որը պետք է անձնեմ։ Դժվար գործ է քեզ բաժին ընկել, աղբերս։ Զինվորից փող չեմ վերցնում։ Գնացինք։ Բայց ոտքդ… Ականը տարավ։ Էլի լավ եմ պրծել, թե չէ մի ընկեր էլ մեր տուն էր գնալու։ Իշխանություններ փոխվեց, ես էլի մնացի իմ տաշտով։ Չնայած ոչ ավելի ցանկություն ունեմ, ոչ էլ պահանջ։ Ոնց է լինի օրվա հացս աշխատում եմ։ Չնայած հիմա ֆիրմա տաքսիներն են ավելի շատացել, բայց փառք Աստծո, իմ բախտն իմ հետ է։ Սամ, շուտ արի կլաբ, ես արդեն ասպուշում։ Հա, շուտ արա, շուտ։ Աղբեր ջան, բանա պատահել։ Ինչով տարամ ուգտեմ, հը? Դու մի նայ է, որ մի ոտանի տղա եմ, գիրես ինչ ընգերներ ունեմ։ Կրվով անցաս տղեք են, թե բանկա ասա, ինչով կարանք կոգնեք։ Ընգերությունը Աստծո պարգև է, պիտի կարողանաս պահել, թե չէ մենակ ունենալը քիչ է, պիտի ընկերություն էլ ավես, բա։ Բարպե ջան, մի րոպե կարա սպասես։ Ինչ կան պետք է, ցավը տանեմ։ Սամ, ինչ եղար։ Դե արագացրու, արագացրու։ Շնորհակալ եմ, հաջողություն Վարպետ ջան։ Հաջող, ցավը տանեմ, հաջող։ Ես սրտանց։ Մի րոպե, մի րոպե։ Շնորհակալ եմ։ Այ ցավը տանեմ, ես ինչ ես, ախը ես հիմոր չեմ վերցնում։ Սրտանց եմ տանեմ։ Չէ, չէ, արի, արի ցավը տանեմ, ախես անելու բանա որ դու անում ես։ Բանալի մի հատ դու։ Վարպետ ջան, ես քեզ բարով այլեց։ Չէ, ցավը տանեմ, պետ չի, ես ինչ ես անում։ Սրտանց եմ տալի։ Չէ, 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 այ ցավը տանեմ, ախր ով ասենց բանանում, հը, ախր ես ոնց… Սրտանց եմ տալի։ Հասոր է դու են տղեն ես, հա, որ մեքենայիս մեջ փողը